Ողջույն 24 News-ի եթերում Մարդիկ Արցախից հաղորդաշարն է, շարունակում ենք ներկայացնել արցախյան իրական պատմությունները։ Այսօր Արմինե Բաբայանի հյուրն եմ լինելու։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Սոր եկալ ենք ձեր գործնական միջավայրում ծնեն զրուցանինք, համել պատար խնգարինք, ասում են արցախցի աղջիկները Կարուձևից մոտիկ կնինում։ Ճիշտ է, շատ ճիշտ եք ասում, շնորհակալություն վեր եկալեք, սիրով կընդունիմ ձեզ իմ տաղավարում, այստեղ ստեղծագործվում է Ուրմեի հագուստները։ Դեռ անվանը եւ այլին անդրադառնալու ենք այսօր, քանի որ նկատում եմ հայկական զարդանախշերը ձեր ստեղծագործությունների, ձեր կարած հագուստի վրա, հետաքրքիր է փորձում եք նպաստել հայկականության պահպանմանը ձեր ձեռագործ արվեստով։ Անշուշտ, հենց նպատակը այս բրենդի ստեղծման դա է եղել, հայկական զարդարվեստը, հայկական ձեռագործ արվեստը պահպանելու եւ տարածելու եւս մի ֆորմատ ստեղծել։ Եվ մենք այստեղ ինտեգրել ենք ավելի քան 20 տեսակի հայկական ձեռագործ տեխնիկաներ, որոնցից որոշները արդեն առկա են մեր տեսականում, մեր հավաքածուների մեջ։ Շտղանակ սվերալ Կարուձևը բաբոն ալելնելիս թահու։ Գիտում եք եմ ասում բաբոն, որովհետև շտղքին ամանք ասում են բաբոյն անայմ սվերալ։ Իրականում հենց դիել կա, որովհետև էլի արցախցի բաբոն։ Այո, հենց արցախցի բաբոն իմ տատիկն էլա ձեռագործավ շատ զբաղվել իսիլայել, Կարուձևից մոտիկ իլայել, նույնիսկ կարիմ ասին վեր երկկողմանի է այս գեները փոխանցված ինձ եւ պապայիս մեծ տատիկն է իլալ զբաղվել իս Կարուձևով եւ մայրիկիս մաման է իլել զբաղվել իս դրանով, իմ տատիկան միջականում հիմնականում հենց գյուղի մեր տանը յուրան կարի մեքենայով առաջի քայլերս կարելի ասել հրալ այս ոլորտում մի քիչ սովորալ տատիկի հետ, իսկ Ստեփանակերտում արդեն խմբակների իմ տարբեր հաճախալ եւ այլն, այնտեղ ճիշտն ասած մեր մոտ բացակայելիս է իլալ հայկական, հենց հայկական ձեռագործի խորացված տեսակները, տարբեր տեսակներ հասանելիությունը մի քիչ խնդիր է իլալ մեր մոտ, ասենք Մարաշի ասեղնագործություն, Սվազի ասեղնագործություն, Վան եւ այլն, այնտեղ հիմնականում խաչկար են քիլասվրից, հարթակար, լցակար եւ այլն տարբեր հիմնային պեներ, իսկ Երևանում արդեն ավելի խոր ուսումնասիրալում հայկական ձեռագործը, հայկական ասեղնագործությունների տարբեր տեսակներ եմ սվերալ ու ոչ միայն եւ կարպետագործություն, թաղիքագործություն, մանրանկարչություն, նկարչություն, դեղ մակրամե, հելունագործություն եւ այլն։ Ասում են աղջիկը պիտի ասեղ փռնելը գիտա, փաստորեն մենակ մի ձևով չկա այդ ասեղը փռնում, այլ մի քանի ձևով։ Հա, անկեղծ ասած իմ առաջի մասնագիտությունը, հիմնական մասնագիտություն լրիվ այլ ուղղությամբ է։ Սա իմ երկրորդ մասնագիտությունն է ու մանկական երազանք այլել միշտ ոնց ասում եք ասեղ փռնելը տատիկից փոխանցված իստի երազանք այլա մնացած այն ժամանակ մեր մոտ դրա հնարավորությունը լավ խորացված մասնագիտություն ստանալու հնարավորությունը Արցախում մի քիչ սահմանը փակ այլալ այս ուղղությամբ այդ պատճառով հենց հնարավորությունը առաջին ստեղծվալա որոշալում օգտվիմ առիթից ու սվերալում հենց խորացված ասեղ բռնելու հմտությունը։ Դե մենք սորցս խանգարելով չում, համ զրույցն քննան, համ գործանինք։ Շատ լավ։ Արմինե, ամեն դեպքում այսօր նոյեմբերի 9-ն է։ Հենց այսօրը հաղթելու ենք մի քանի վայրկյանում, մեզ համար մի քանի վայրկյանում վերածվեց պարտության պայմանագրի, կորցրեցինք հայրենիքի զգալի հատվածը, մինչև իհարկե 2023-ի իրողությունը կարծում ենք, որ ինչ-որ մի բան փոխել դեռ հնարավոր է եւ այսօր էլ առիթից օգտվելով ուզում եմ խոսքը զրույցը սկսենք հենց 44-օրյա պատերազմի իրողությունից։ Կիսվեք ձեր հուշերով, բայց մինչ այդ ուզում եմ, որ պատմեք ինչպիսին էր կյանքը մինչև 44-օրյա պատերազմը։ Կյանքը մինչև 44-օրյա պատերազմը մեր սպասածից, մեր պատկերացրածից շատ ավելի լավն էր, պարզ էր, լիարժեք էր Արցախում։ Ցավոք սրտի, երբ կորցնում ես, միայն ավելի շատ այդ ժամանակ ես սկսում լրիվությամբ գնահատել ինչ ունեիր, սկսում ես ավելի խորը նայել կյանքին ու աշխարհին, այլ հայացքով ես սկսում նայել դեպի կյանքն ու աշխարհը,
եւ ամեն ինչ, ամեն բան սկսում ես այլ կերպ վերարժևորել։ Կյանքը պարզ էր Արցախում, շատ հետաքրքիր էր, կյանքով լի էին ամենքը, եւ Արցախը փոքր համայնք լինելով պարտավորեցնում էր բոլորին կյանքի ճիշտ ձևով կյանք ապրել ճիշտ ձևով, չշեղվել ճիշտ ուղուց, շիտակ կյանք ապրել, այսպես ասած, լինել ազնիվ, լինել արդար, լինել մաքուր հոգով ու սրտով։ Պիտի փաստեմ, որ մինչև 44 օրյա պատերազմը Արցախի այն շրջաններ, երբ որ ամեն ինչ ծաղկում էր եւ բարելավում էր, կյանքը ավելի լավն էր դառնում ամեն բան, բայց 44 օրյան եկավ շատ անսպասելի։ Կիրակի առավոտյան, երբ որ մարդիկ խաղաղ բնակչությունը իրենց տներում հանգիստ վարկած քնած էր։ Ինչպիսին էր պատերազմի առաջին պայթյունը ձեր ընտանիքի համար։ Այդ ժամանակ բախտի բերմամբ ես չէի գտնվում մեր տանը, իմ ընտանիքը ապրում էր Արցախի թաղամասում։ Այդ ժամանակ այդ գիշերը ես գտնվում էի իմ տղայի հետ մայրիկիս տանը, որովհետև այնտեղ մայրիկս մենակ էր, իմ եղբայրը ընտանիքով Երևան էր գնացել եւ մենք որպեսզի մայրիկս մենակ չլիներ, տեղափոխվել էինք մի օրով այնտեղ մնալու։ Պատահեց այնպես, որ առաջի պայթյունը եղավ հենց Արցախի թաղամասի մեր կողքի շենքում եւ չեմ պատկերացնում թե ինչ կլիներ, եթե մենք այնտեղ գտնված լինեինք, չնայած հատուկ տարբերություն էլ չկար, որովհետեւ երկրորդ, երրորդ պայթյունները այս կողմից էին մոտիկ շտաբի վրա, որ եղան։ Անկեղծ ասած ես երազ էի տեսնում այդ պահին, այդ պայթյունները լսելուց ու ինձ թվում էր թե անձրև է, որոտ է, մինչ այն պահը, երբ մայրս մտավ սենյակ ու արթնացրեց, չէի ուզում ուղղակի արթնանայի, չէի ուզում այդ իրականությանը բախվեի աչքերով։ Եվ պատկերացնում էի, որ չէ, սա որոտ չի, եւ ամեն դեպքում պատկերացնում էի, ուզում էի, որ դա լիներ ամպրոպ անձրև, ինչպես իմ երազում։ Չէի կարողանում սթափվել։ Հետո մայրս որ մտավ սենյակ ու արթնացրեց մեզ, որ շուտ արեք, արագացրեք, երեխայի շորը հագցրու, իջնենք ներքև, նկուղ։ Հենց այդպես էլ արեցի, արդեն վեր կացա ու արտասովոր անհանգստություն, տագնապ, եւ այդ ժամանակ իմ տղան ասում է, մամ, մի անհանգստացի, պատերազմը սկսվել է, չէ, ես հասկացա, որ պատերազմը սկսվել է, ասացի, հա, բայց դու մի անհանգստացի, ասում է, չէ, ես տեսնում որ դու ես անհանգիստ, ես քեզ ասեմ, որ դու մի անհանգստացի, հայի միշտ ուժեղ է, դու ինձ միշտ պատմել ես, որ հայի միշտ հաղթում, այս անգամ նույնպես հաղթելու ենք։ Ու այդպես հանգստություն մտավ մեջս, մի քիչ ասացի, չէ, ամեն դեպքում ես լավ կլինի իմ անհանգստությունը չփոխանցեմ երեխային ու ասացի, հա դու ճիշտ ես ասում, մենք ուղղակի արագ հիմա կհագնվենք ու կիջնենք ավելի ապահով տեղ, որպեսզի այնտեղ մի քիչ սպասենք հանդարտվի վիճակը։ Եվ այդպես դա է առաջի տպավորությունս, առաջի բանը, որ հիշում եմ ու ընդհանրապես միշտ փորձում եմ մոռանալ, ուղղակի չի ստացվում դրա մասին ինչքան է խոսելու տեղ կա հիշողություններում դաջվածը։ 44 օր շարունակ մենք սպասում էինք, որ սահմանից մի լավ լուր կլսենք, որքան էլ հակասական էին տարածվող լուրերը կամ հաղթելու ենք կամ սահմանից եկողները այլ բան էին ասում, դուք ինչ էիք լսում, ինչին էիք սպասում 44 օր շարունակ։ Ձեր նշած հակասական լուրերն էինք լսում ու մեր մեջ էր հակասական զգացողություն։ Մենք Ստեփանակերտից երրորդ օրը տեղափոխվեցինք Երևան, սկզբում Երևան, հետո Ծաղկաձորում էինք եւ այնտեղից երբ որ ես զանգում էի ու տեղեկացնում էի ամուսնուս, եղբորս ում հետ կարճ ժամանակով կապ հաստատել էր ստացվում, ովքեր պատերազմում էին եւ ասում էինք, որ լավ է, ամեն ինչ լավ է, այստեղ ասում են, որ ամեն ինչ նորմալ է, իրենք չէին ուզում մեզ ասել, բայց իրենց ձայնի տոնից ու թեթև փոխանցած մեզ ինֆորմացիայից պարզ էր դառնում, որ իրենք այդ կարծիքին չէին ամենևին էլ ու չգիտեմ, այսպես մեզ խաբելով անցկացրեցինք այդ 44 օրը, որի համար, չգիտեմ, միգուցե նաև ոչ մի բան չէինք կարող անել, բայց ինձ չեմ ներում։ Չենք կարող երևի որևէ բան չէինք կարող անել այն ժամանակ, բայց անընդհատ այնտեղից մենք հույս էինք տալիս, ասում էինք, որ ամեն ինչ լավ է, ամեն ինչ կարգին է, այստեղ ասում են, որ ինչպես պետքն է, այդպես է ընթանում, սակայն արի ուտես, որ
այդպես չէր իրականությունը լրիվությամբ այլ տեղեր, այլ ուղղությամբ էր։ Բոլորիս համար նոյեմբերի 9-ի գիշերն էր ել ավելի սարսափելի, երբ որ համացանցից տեղեկացանք, որ պայմանագիրը արդեն ստորագրված է։ Դուք ինչպես իմացաք պատերազմի ավարտի մասին եւ ինչպիսին էր նոյեմբերի 9-ի գիշերը ձեզ համար։ Նոյեմբերի 9-ի գիշերը հիշում եմ մեր հյուրանոցից գիշերը մեծ ամբոխով հավաքվել էինք, որպեսզի գանք Երևանի հրապարակ։ Հետո ու ասեմ, որ ոչ միայն արցախցիներ էին այնտեղ մեր հետ, այլ ընդհանուր Ծաղկաձորի մեր ընկերները, ում հետ արդեն հասցրել էինք այդ կարճ ժամանակի ընթացքում ընկերանալ, հարաբերություններ ձևավորել որոշակի։ Նրանք նույնպես մեր կողքին էին, հարազատի պես, մեր թիկունքում կանգնած, մեզ աջակցելիս ամեն մի հարցով, մեծ շնորհակալություն եմ ուզում հայտնել, ինչքան ասեմ, մեկ է քիչ է։ Հավաքվել էինք, որպեսզի միասին գայինք Երևանի հրապարակ։ Հետո գործի այդ ընթացքը տեսնելով հասկացանք, որ անիմաստ է, այլևս ոչինչ փոխել մենք չենք կարող, եւ այդպես որոշեցինք համբերել, տեսնել, թե ինչ է կատարվում։ Մի քիչ ավելի սառը, որպեսզի կարողանանք դատել, որտեղ այդ պահին իրոք անտանելի վիճակ էր մեր մոտ, ահավոր վիճակ էր, հոգեվիճակը մեր աննկարագրելի էր, դե դուք նույնպես երևի գիտեք։ Առհասարակ ինչ է փոխում պատերազմը մարդու կյանքում։ Պատերազմը մարդու կյանքում փոխում է ամեն ինչ։ Իմ կյանքը կոնկրետ, մինչև պատերազմ եւ պատերազմից հետո երկու տարբեր իրականություններ են։ Լրիվությամբ փոխվել է ամեն ինչ, սկսել ենք ավելի պարզ նայել աշխարհին ու կյանքին, սկսել ենք վերարժևորել ամեն բան։ Ես կարծես թե ձեզ խանգարում եմ, առաջարկում եմ դուք ձեր աշխատանքով զբաղվեք եւ հետաքրքիր է լինում այն պահեր, երբ որ ստեղծագործելու ընթացքում մտովի վերադառնում եք Արցախ։ Այո, երբ ստեղծագործում եմ, ժամանակ առ ժամանակ տեղափոխվում եմ Արցախ, թվում է թե երբեմն ժամանակն ու տարածությունը ընդհանրապես վերանում են։ Սա իմ տարերքն է, այստեղ ես ինձ ամենաապահովն ու ամենապաշտպանվածն եմ զգում, կտրվում եմ իրականությունից, խորանում եմ մտքերիս մեջ, որտեղ ուզում եմ այնտեղ եմ գնում իմ մտքերով եւ ուղղակի կարող եմ ժամերով այսպես կլանված աշխատել ու ոչ մի բան ինձ ընդհանրապես չի հուզում այդ ընթացքում։ Սա Մարաշի ասեղնագործություն է, որը մեզ է հասել հայկական Կիլիկիայից, Կիլիկյան Հայաստանից, այսպես ասած։ Մարաշի ասեղնագործությունը ինչու եմ շատ սիրում, քանի որ այն, այսպես ասած, ամենահայկականը պահպանվածն է մեր հայկական ձեռագործների մեջ, որը նույնիսկ մեր հարևան թուրքերն են ընդունում որպես հայկական, որտեղ չեն կարողացել յուրացնել։ Մեր հայ կանայք ամուր պահել են այս տեխնիկան, չեն սովորեցրել ոչ մեկի օտարազգի, ոչ մեկին չեն սովորեցրել եւ իրենք պահպանել են սերնդեսերունդ փոխանցելով մեզ է հասել։ Իհարկե հիմա տարբեր ազգեր նույնպես օգտագործում են, բայց հենց հայկականը տարբերվում է իր գունային գամմայով, կոկիկությամբ եւ որոշակի տեխնիկաներով։ Այսպես սա Մարաշի ասեղնագործությունն է, ինչպես նշեցի, որը կատարվում է հյուսքերով, հյուսքը կյանքի շարունակականության խորհրդանիշն է։ Այդ պատճառով նույնպես ես սա սիրում եմ ու Արցախի կյանքը նույնպես ես պատկերացնում եմ հյուսքի նման, հարատև պետք է լինի, այն պետք է ծաղկուն լինի, հարատև լինի եւ զարգանա ու անպայման կլինի այդպես։ Հիմա պատկերացնենք, որ մտովի վերադարձել եք Արցախ, որտեղ եք հիմա նստած ստեղծագործում։ Երևի թե իմ համար ամենաանհոգ եւ ամենաջերմ հիշողություններով տեղը դա մեր գյուղի տունն է։ Շատ տեղեր կան, որ կարոտում եմ, շատ սիրում եմ ու միշտ մտքերով այնտեղ եմ, բայց հենց իմ մանկության այն տաք հուշերում մեր գյուղի տունն է, մեր գյուղի բոստանը, մեր այգին, որտեղ ծառերի տակ նստում էի իմ համար եւ գիրք էի կարդում, ինչու՞ չէ նաեւ ստեղծագործում էի։ Եվ քանի որ այս գործունեությունը
Անմիջական կապված է տատիկի սովորեցրածների հետ, հենց այս ոլորտը, այս գործը իմ հետ կապված է հենց մեր գյուղի տան հետ։ Ինչպիսին է կյանքը Արցախից հեռու։ Դուք նշեցիք, որ արցախյան իրականությունը կապում եք հենց կյանքի շարունակականության հետ, արդյոք շարունակվում է կյանքը Արցախից հեռու։ Կյանքը Արցախից հեռու շարունակվում է։ Թվում է թե ամեն ինչ կա, աշխատանքը, մարդիկ, շարժը, սակայն մի բան պակաս է, մեր հոգում մի բան դատարկ է մնացել, եւ այդ դատարկությունը միայն կարող է լրացնել Արցախը։ Կարոտը, որը դարձել է մեր համար այսպես կարճելու մի փոքր թել, նաեւ պայքարելու ուժ, հետ վերադառնալու եւ այնտեղ նորից էլի ստեղծելու, արարելու մի հատ մեծ ցանկություն։ Եթե հիմա Արցախում լինեիք, արդյոք կզբաղվեիք ձեր աշխատանքներով, ձեր ձեռագործությամբ։ Այո, միանշանակ, այս գաղափարը հենց ծնվել էր այնտեղից, հենց ապրիլյան պատերազմից հետո է ծնվել այս գաղափարը, այնտեղ հայկականը ստեղծելու, հայկական ձեռագործը զարգացնելու ու տարածելու նպատակ էր ստեղծվել, այսպես տեսլական էի ես ստեղծել իմ համար մշակել եւ այդ ուղղությամբ արդեն որոշակի քայլեր էի կատարում։ Այս գործունեությամբ զբաղվել եմ այնտեղ շատ կարճ ժամանակ, 2.5 տարի, սակայն այն ժամանակ սիրողական մակարդակի էր եւ միշտ այսպես ցանկություն ունեի մասնագիտանալ ու նոր ավելի գրագետ մոտեցումներով սկսել այս գործունեությունը։ Հենց անմիջապես 44-օրյա պատերազմից առաջ ես արդեն սկսել էի կոնկրետ քայլեր այդ ուղղությամբ ու պլանավորում էի սկսել փոքրիկ արտադրամասի բացումը եւ հագուստի արտադրությունը, սակայն չհասցրեցի։ Այդ պատճառով հենց այստեղ որ եկա, որոշեցի, որ պետք է մասնագիտանամ այս ուղղությամբ եւ այստեղ սկսել, մինչեւ որ հնարավորությունը կստեղծվի նորից Արցախ վերադառնալու ու այնտեղ շարունակելու գործունեությունը։ Փաստորեն կորստից, ցավից, պատերազմից ծնվում է նորը։ Այո, միանշանակ ամեն կորստի մեջ վերածննդի կայծ կա եւ թերևս ամենաշիտակ, ամենապարզ ու ամենասկզբունքային ու նպատակային գաղափարները հենց ծնվում են այդ ժամանակ։ Ինչ թողեցինք մենք Արցախում։ Արցախում մենք շատ բան թողեցինք։ Այնտեղ թողեցինք մեր սրբությունները, այնտեղ թողեցինք մեր նախնիներից մեզ հասած նրանց չարչարանքը, նրանց ստեղծածը, այնտեղ թողեցինք մեր մշակութային արժեքները, մեր դադիվանքը, Ղազանչեցոցը, մեր Մեսրոպ Մաշտոցի ամարասը թողեցինք Արցախում։ Ամենաշատը որտեղ կուզեիք լինել ձեր թվարկած վայրերից։ Ամենաշատը կցանկանայի լինել Ամարասում, Ամարասում մի այլ տեսակի մթնոլորտ է։ Երբ մտնում եմ այնտեղ, կարծես թե զգում եմ Մեսրոպ Մաշտոցի շունչը։ Չգիտեմ որտեղից է այդ զգացողությունը, երևի թե հենց այդպես էլ կա, հենց այնտեղ է Մեսրոպ Մաշտոցի հոգին միշտ մեզ հանդիպում։ Այդ պատճառով շատ ջերմ, շատ տաք զգացողություններ էին առաջանում իմ մոտ ամեն անգամ, երբ մտնում էի Ամարասի վանք։ Իսկ Ստեփանակերտում որտեղ կուզեինայիք լինել, Պիտաչոկում, թե օրինակ տատիկ պապիկի մոտ կամ Շուշվաուգլումը։ Տատիկ պապիկի մոտ, այնտեղ նույնպես ամենաանհոգ ժամանակների ու ժամանցների հետ կապված հիշողություններս միշտ հավաքվում էինք տատիկ պապիկից ներքևի դաշտավայրային տարածքում, դաշտի տարածքում եւ փոքրիկ հավաքույթները մեր այնտեղ էին անցնում եւ բարեկամներով եւ ընկերներով սիրում էինք այնտեղ ուղղակի հավաքվել, ամենախաղաղ տեղերից մեկն էր համարվում մեր համար։ Ընդհանրապես կյանքը Արցախում շատ խաղաղ էր։ Ես կարող էի ցանկացածս կարող էին գիշերվա ուշ ժամերի դուրս գալ, մեր համար քայլել, բավականություն ստանալ մեր մաքրության այդ մաքուր օդից,
ինչպես նաև քաղաքի մակրությունից մեր ժամանակը անցկացնելու ընդհանրապես ոչ մի բանի մասին չմտածել, որ կարող է ինչ-որ մեկը կամ անհանգստացնել կամ չգիտեմ ինչ-որ բան կարող է լինել։ Կարող ենք ժամերով քայլել մեր փողոցներում ու այդ ապահովության, անվտանգության զգացումը միշտ կար։ Բարբարով ո՞րն է ամենասիրելի արտահայտությունը։ Ինչն է, որ տանը շատ եք արտասանում, շատ եք ասում, օրինակ լինում է բալիկի վրա ջղայնանակ ու ասեք խալում կաց բոլա։ Բոլա, բա ինչ շատ ենք։ Ընդհանրապես տանը միշտ բարբարով ենք խոսում։ Սա եւս պայքարի միջոց է, իմ կարծիքով, իմ վստահությամբ։ Ես մտածում եմ, պետքա պարտադիր պետքա սաղ բարբարները պահենք ու այս ցեղասպանության ամենացավալի հետքերից մեկն էլ այդ մեր էթնոսի վերացումը վերին ես հույսավում ու մծ հավատավում լծված վեր հաջողվելու չի իրանց դղսցին այդ նպատակը մենք պետքա ամեն ձև պայքարենք դրա դեմ մենք պետքա պահենք մեր բարբարները մեր ամենամծ արժեքներից է Արդյոք Արցախը ձեզ համար ոգեշնչման աղբյուր է հանդիսանում։ Այո, իհարկե ոգեշնչման աղբյուր է հանդիսանում, քանի որ ինչպես նշեցի, այս գաղափարը ծնվել էր հենց Արցախից։ Այդ պատճառով, այո, ամենամեծ ոգեշնչման աղբյուրը հենց Արցախն է։ Նաև նշեցի, որ նախշերի մեջ հյուսքերը ես միշտ կապում եմ Արցախի հետ, Արցախի կյանքի շարունակականության հետ։ Ու միգուցե նաև դա է պատճառը, որ հենց այս ձեռագործի տեսակը ինձ համար ամենաշատ հոգեհարազատ դարձավ, քանի որ այստեղ ընդհանուր սաղ հյուսք է։ Հայրենիքի մի հատվածը, որ կորցրել ենք տարիներ առաջ, դարեր առաջ եւ հայրենիքի մեկ այլ հատվածը, որ կորցրել ենք ընդամենը 2 տարի առաջ, միավորվել են ձեր ստեղծագործության մեջ։ Չեք թիրախավորվում, որ փորձում եք ռոպագանդել հայկականը, ներկայացնել հայկականը, մանավանդ այսօր սոցցանցերում մեծ պայքար է։ Այո, սոցցանցերում տեղեկատվական տերոր է։ Ես ընդհանրապես դրանից չեմ նեղվում եւ ընդհակառակը կարող եմ ասել, որ մեծ տենդենց կա հայկականի պահպանման ու զարգացման ուղղությամբ։ Ահագին մեծ աշխատանք է կատարվում հիմա, եթե համեմատենք մի քանի տարի առաջվա հետ եւ ազգագրագետների հետ միասին աշխատանքներ ենք տանում, ես նույնպես կցվում եմ այդ աշխատանքներին, հայկական ձեռագործի ճանաչելի դարձնելու, այսպես կարող եմ ասել, առաքելությանը։ Սա ոչ թե պարզապես սովորական աշխատանք է, այլ սա առաքելություն է, որը հնարավորություն ունեցող ցանկացած հայ պետք է կատարի մեծ սիրով ու նվիրվածությամբ։ Ինչպիսին է վերադարձի տեսլականը։ 21-րդ դարում, երբ թվում է, թե մարդու իրավունքները իբր պետք է լինեն ոչ թե միայն օրենքների ժողովածու, այլ պետք է լինի նաև մարդկության գոյության չափանիշ, այսօր արցախցու իրավունքները ոտնահարված են։ Վերադարձի տեսլականը միայն պետք է լինի տանտիրոջ կարգավիճակում, միայն պետք է լինի տիրոջ կարգավիճակով։ Եվ սա պետք է արվի, այս գործը պետք է արվի ոչ թե անհատների մակարդակով, ոչ թե անհատներ պետք է անեն սա, քանի որ դա անհնար է, այլ այս գործին պետք է կցվի ամբողջ հայությունը իր ամբողջ ներուժով, ինչպես նաև պետական ռեսուրսների ներգործությամբ, որ այս պահին, ինչպես մենք տեսնում ենք, կամ բացակայում է, կամ ընդհանրապես հակառակ ուղղությամբ է իր ուղղությունը բռնել։ Եվ վստահաբար իրավունքի ուժը մեր կողմն է, եւ մենք պետք է շարժվենք այս ուղղությամբ, մենք պետք է պայքարենք միայն այս ուղղությամբ, անընդհատ դրա մասին խոսելով, անընդհատ տարածելով ու տարբեր պայքարի միջոցներով։ Եվ որպես զրույցի ամփոփում հետ չմնալով օրվա խորհրդից, հիշելով բոլոր նրանց, ովքեր անմահացել են 44-օրյա պատերազմում եւ հիշելով մեր անցած ճանապարհը, արդյոք կա հավատ եւ հույս, որ մի օր ամեն բան լավ է լինելու։ Իհարկե կա հույս եւ հավատ, քանի որ եթե այդ հույսն ու հավատը չլինի, ապա մեր կյանքը իմաստազրկված կլիներ։ Ապրում ենք, մենք պայքարում ենք հենց այդ հույսով ու հավատով։ Արցախցին այստեղ իրեն դրսևորում է արժանապատիվ ձևով,
ոչ մուրացկանություն է անում, ոչ սխալ գործեր է անում, արցախցին իր շիտակ ուղղությամբ ինչպես Արցախում էր աշխատում, այնպես էլ այստեղ է ստեղծում եւ արարում եւ մի օր անպայման իրավունքի մեծ ուժով կվերադառնա Արցախ նորից ստեղծելու ու նորից արարելու։ Ինչ եք ասելու Արցախին, երբ որ վերադառնաք։ Բարով եմ եկել։ Ես միշտ հիշում եմ, որ Խրիմյան հայրիկի զրույցն եմ հիշում, որ դիմում էր հայ ազգին անցյալից, նա ասում է իր խոսքում, որ օրհնված ժողովուրդ, երբ վերադառնաք հայրենիք, ձեր բարեկամների ու ձեր ընկերների համար հրացան տարեք, թե զենք տարեք, այսպիսի բաներ ասում։ Մենք մեր զգոնությունը երբեք չպետք է կորցնենք եւ մենք պետք է միշտ ուժեղ լինենք, պետք է զենքը միշտ ձեռքներիս լինի, սա եւ ուղիղ իմաստով կարելի պետք է հասկանալ եւ փոխաբերական իմաստով։ Եվ երբ վերադառնանք Արցախ, պետք է ուժեղ եւ կամքով եւ ոչ միայն եւ ֆիզիկապես եւ հոգեպես ուժեղ հույսով ու հավատով, հպարտությամբ, գլուխներս բարձր։ Միայն այդ կարգավիճակով, որտեվ մենք նախորդ պատերազմից դա ենք տեսել, մեզ դա են սովորեցրել, որ դա մերն է, մեր իրավունքն է այնտեղ ապրելը, ստեղծելը, եւ մենք վերադառնալու ենք Արցախ նույն կարգավիճակով։ Տանտիրոջ կարգավիճակով։ Տանտիրոջ կարգավիճակով։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Շնորհակալ եմ ձեզ հնարավորության համար։ Դե ինչ, այսպիսին էր մեր այսօրվա պատմությունը, այսօրվա համար այսքանը, կհանդիպենք։